Ինչ որ կատարվեց, դա փաստորեն մտնում է միջազգային տերորիստական մահավիճակական շարժման շրջանակների մեջ, ոնց էլ որ վերցնեք, որովհետև զինված հարձակում է եղել, զոհեր կան, հա, և սա շատ մեծ, ես կասեի, այսպես գիտեք, ուժեղ մինուս է ընդհանրապես հանրապետության և հեղինակության և արտաքին քաղաքականության հետագա ընթացքի վրա և բարոյական առումով և ազգային տեսակետից բացարձակապես չի համապատասխանում մեր արժեքներին, որոնց մենք հավատում ենք, որոնք մեզ համար ունեն կարևոր նշանակություն, մեր ավանդույթներին։ Ես նկատի ունեմ, որ այն ինչ, որ հիմա կատարվում է ամբողջ աշխարհում և մասնավորապես վերջին շրջանում Թուրքիայում եղած դեպքերը, սա կարծես թե դրա ինչ-որ տրամաբանորեն, թե ինչ շարունակություն է, համենայն դեպս միջազգային գետնի վրա սա այդ ձևի կարող է դիտվել։ Դե ես չեմ կարծում, որ սա ինչ-որ մեծ զարգացում ունենա, սա պարզապես կլինի հաստատումը այն պարտության, որ մենք կրել ենք 25 տարվա ընթացքում, այսպես ասած, գաղափարական պատերազմում ադրբեջանցիներից, որոնք հասել են այն կետի, որ Հայաստանը Ղարաբաղյան գործընթացի ընթացքում հանդես է գալիս որպես ուրեմն ագրեսոր շատ երկրների, շատ պետությունների համար։ Նման և մեծ և փոքր երևույթները, մասնավորապես ահաբեկչական երևույթները, միշտ առնչվում են դրսի խնդիրների հետ, նույնը ֆրանսիական ասենք և այլն և այլ։ Ես չեմ կարծում, որ դա ինչ-որ գործընթացի վրա անմիջական ազդեցություն ունենա, ասենք այնտեղ Լավրովի քերի բան, բայց գիտեք ինչ կա, նույն քաղաքականություն, նույն դա հոգեբանությունն է, նույն մարդկային հարաբերություններն են։ Եթե քո երկրում այսպիսի բան է կատարվում, ինչպես ասում են, քո լեզուն էլ կարճ է լինում այդ հարցերում։ Հիմա եթե մենք ասում ենք, որ մենք հայը, Հայաստանը, դա քրիստոնյական արժեքների, եվրոպական արժեքների ջատագով է, մենք միևնույն ժամանակ հանդիսանում ենք արևելյան մշակույթի բաղկացիչ մաս, մենք ունենք այսպիսի ուրեմն ավանդույթներ, դեմոկրատիա, մենք ունենք հոյակապ սփյուռք, և այդ բոլորի կողքին վերցնում են օրը ցերեկով, մտնում մարդ են սպանում, ինչպես դա գնահատես։ Դուք որպես մարդ ինչպես դա կնայեք, միանգամայն բացասական առումով։ Ես չեմ ասում, որ դա կարող է շուրթ տալ գործընթացը, ոչ, այդպիսի բան չի լինի, որտեղ այնտեղ բոլորովին այլ գործոններ են աշխատում, հա, բայց սա ես նորից եմ կրկնում, մեծ մինուս է Հայաստանի համար։ Ինչպես Թուրքիայում չկարողացան կազմակերպել և բանանել, չնայած այնտեղ բոլորովին այլ սցենարով շարժվեց, նույնն էլ այստեղ, առաջի քայլը արվեց, երկրորդ քայլը որն է, ով է դուրս գալու։ Հիմա սպասում են, որ գրոհով վերցնեն, նորից մարդ զոհվի։ Իսկ հողերի հետ վերադարձի հետ ինչքանով եք կապում, քանի որ Ժիրայր Սեֆիլյանը միշտ արտահայտում է, որ դեմ է մի քիչ հող անգամ հետ գալու։ Ժիրայր Սեֆիլյանը, եթե քաղաքականություն գիտի, նա շատ լավ գիտի, որ հողերի հետ չի տրվելու, և այդ բոլորը քաղաքական բլեֆ է իմ կարծիքով։ Ադրբեջան ամեն ինչ անում է հողերը վերցնելու համար, նա այլ ալտերնատիվա չի դնում։ Եթե մի ժամանակ նույնիսկ այնտեղ ինչ-որ բանի շրջանակներում, Մադրիդյան համաձայնագրի շրջանակներում կար որոշակի ինչ-որ պայմաններ, որ կտրվի ստատուս և այլն և այլն, դա էլ են հանել, այսինքն նա հիմա ասում է միայն և միայն հողերը վերադարձրեք, մեկ, երկրորդը Ղարաբաղը երբեք և երբեք ուրեմն անկախություն չի ստանալ, այսինքն այն ինչ-որ բացարձակապես չի համընկնում Հայաստանի դիրքորոշմանը, սա բան է, փակուղային իրավիճակ է, հասկանում եք, և շատ պարզ այդ մասին ասես նախագահը իր ելույթում, և դա ես նկատի ունեմ հարցազրույցը, և այնտեղ բոլոր կետերը դրված է իր վրա։ Հիմա եթե այդ ուղղությամբ չարժվեց, հասկանում եք, եթե Ռուսաստանը իրոք նման ծրագրեր ունի, սա իմ անալիզն է, կարող ես սխալվում եմ, եթե Ռուսաստանը նման ծրագրեր ունի հողերը հանձնել այնտեղ բան, տանկախ, փաթեթային, ոչ փաթեթային և այլն, Ռուսաստանը, ես համոզված եմ, որ կամ Հայաստանը կկորցնի, կամ Ադրբեջանը կկորցնի այդ գործողության ընթացքում, և հետևաբար կկործի նաև իր դիրքերը Կովկասում, ամերիկացիները դա շատ լավ գիտեն, և կարծես թե հրում են Ռուսաստանին այդ ուղությամբ, իրանք ոչ մի վճռական քայլ չեն անում, մինչև նոյեմբերի 19-ը սպասում են, թե ոնց է լինելու։ Իսկ Սեֆելյանը և մյուսները, նրանք, չգիտեմ ովքեր են դա արել, եթե նրանք մտածում են հայրենիքի մասին, Հայաստանի մասին, Հայաստանի ազգային անվտանգության մասին, այսօրվա դրությամբ, այսօրվա պահին չի կարելի անել, եթե ամեն ինչ ունի իր ժամանակը։
20 տարվա ընթացքում ես հետևել եմ, ես գիտեմ, որ Թուրքիան համառ կերպով ուզում է մտնել որպես Մինսկի խմբի անդամ, ոչ թե համանախագահների անդամ չէ ինքը, բայց Մինսկի խմբի անդամ, նա համառ կերպով ուզում է մասնակից դառնալ հարցի կարգավորմանը։ Հայաստանը բացարձակապես դեմ է դրան, անգամ մենք կողմնակից չենք այսօրվա դրությամբ, այնքան էլ կողմնակից չենք, որ անգամ Իրանի նման երկիրը, մեզ համար միայն և միայն ընդունելի այսօր տարբերակը դա Մինսկի խումբն է, համանախագահների խումբն է։ Հիմա ես պատկերացնում եմ, եթե Թուրքիան մտնի այնտեղ, հա, դա մեզ համար բոլորովին շահեկան բան չլինի։ Եվ այդ առումով ընդհանրապես Ստամբուլում ուզած ֆորում, որ կայանում է, ես կարծում եմ, որ Հայաստանի օգտին չէ։ Տեսակետ կա, որոշվոր հանգարցակի, հանգարցակի ոչ բան չի լինում, մասնավորապես քաղաքականության մեջ, մասնավորապես Թուրքիայի պայմաններում, այստեղ եւ արտաքին եւ ներքին գործոնները այնքան խտացած էին, ես կարող եմ թվել, եւ դուք շատ լավ գիտեք այդ բոլորը, հա։ Եվ սա պետք է գնարս երևույթի նման մի բանի, մանավանդ նկատի ունենալով Թուրքիայի ներքին իրավիճակը, ես նկատի ունեմ զինվորականության, որը 4 անգամ 60 թվականի 4 անգամ փաստորեն ունեցել է ուրեմն հեղաշրջում եւ հաջողություն է ունեցել։ Թե սա ինչու չեղավ, սա է ամբողջ հարցը, ինչու չստացվեց, օրինակ ինձ այդ միտքը անընդհատ գլխումս պտտվում է, որովհետեւ այն ընթացքը, որ սա ստացավ, գիտեք, ասում են պատերազմում կա տարօրինակ պատերազմ, Ստրաննայի վայնա, սա կմտնի, ես կարծում եմ, պատմության մեջ քաղաքականության որպես տարօրինակ հեղաշրջման տարօրինակ փորձ։ Ինչու է ձև եղավ, բոլոր կանոնները կարծես թե խախտվեց, այդպես չպետք է լիներ, եթե այդքան ուժեր էին մտել այնտեղ, եթե այդքան ուրեմն զոհեր եղան, եթե այդքան ավիացիա եւ այլն, այնտեղ պետք է որ ուժի ձևի զարգանար, բայց չզարգացավ, կանգնեց եւ հաստորեն կարողացավ ժողովրդին անել դուրս։ Այստեղից ես նաեւ իմ եզրակացություններն եմ անում, որ սա բացառված չէ, որ սարկված բան լինի, հասկանում եք, հենց իր կողմից սարկված բան։ Ես չեմ ասում, որ սկզբից ալֆայից մինչև օմեգա, բայց կա իրադրություն, որ նա ամիջապես կարող է օգտվել, հասկանում եք, շատ ինքը լինելով նենք շատ ճկուն եւ խելացի քաղաքական գործիչ է։ Եթե դա օրինակ ամերիկյան ձեռագիր կա այդտեղ, որ ես նույնպես չեմ բացառում, որ ամերիկացիները կարող էին դեղին քարտ ցույց տալ, ինչպես ես եմ ասում, մեսիջ ուղարկել, որովհետեւ հարաբերությունները Թուրքիայի եւ Ամերիկայի մեջ շատ, չասեմ լարված, բայց շատ տարօրինակ եւ շատ վատ հարաբերություններ են, ես կասեի, մանավանդ Ռուսաստանի հետ հարաբերություն անց, եւ Ռուսաստանը կարող էր գնալ այդ բանին նրան տեղը դնելու համար, եւ եթե անգամ դա կա նման սցենար է եղել, ամիջապես օգտվեց բանը, հասկանում եք, քաղաքական գործչի առավելություն նրանում է, որ նա կարողանում է արագ կողմնորոշվել, եւ նա կողմնորոշվեց, ժողովրդին հանեց դուրս։ Թե դուք հարցնում եք, ինչով կվերջանա դա, ես կարծում եմ շատ վատ, 6000 հոգի արդեն բռնվել է, բան են արել, ճանաչելով Էրդողանի քաղաքական դիմանկարը, կարող ենք ասել, որ նա այնտեղ Բարթողոմեոսյան գիշեր է սարքելու, արյան ծով կան, ես համոզված եմ դրանում, եւ այստեղ վատը նա է իմ կարծիքով, որ քանի որ նա սլաքը նաեւ ուղղելու է քրդերի դեմ ամիջականորեն, այստեղ նա կգտնի նաեւ հայկական հետք, հայկական, հունական եւ այլն, եւ սա կլինի ներողություն, սա կլինի իր ոչ թե ավտարիտար, այլ բռնատիրական ռեժիմի ամրապնդում, հա, բացարձակ, աբսոլյուտ իշխանություն։ Հիմա այդ սահմանադրությունն էլ նա բան կանի, կզրկի բոլոր իրավունքներից, ուրեմն դեպուտատներին արդեն զրկում է եւ այլն, եւ ես չգիտեմ, նա կթաղվի շատ, այսպես ասած, ծանր միջազգային բանով գիշերվա մեջ, մինչեւ որ հերթական ինչ-որ բան լինի, ես կարծում եմ, որ սա չի վերջանալու, եւ եթե սա ամերիկյան բանն է, ամերիկացիները կարող են սա մինչեւ վերջ տանել։